Ninoț Mindai, tiv mec hanrain dăproță vorpes nevirat puțiun stațaf heru stațuiți. Ana cândcală dăproții hamar patrasteler mai reni lezviev gracanuțeanu suciuhi, Elmira Căspoiana. Nășenc vor suni tăvacani hoctemberin, Tbilisi, opera e baletit hatronum ca a țeler vrastani cărtucean e vgitucean la harucean cazmacherpaț, usuci azgai mărțanaki hanzman arohuciuna. Միջոցառման ընթացքում 11 ուսուցիչներ արժանացել էին ուսուցչի ազգային մրցանակի անվանական կրծքանշանի և 10,000 լարի դրամական պարգևի։ Նինոց Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Էլմիրա Քսպոյանը նույնպես պարգևատրվել էր մեդալով և դրամական պարգևով, որից հետո Սիելի դպրոցին անձնվիրաբար ծառայող ուսուցչուհին որոշել էր իր հասույթից փոքրիկ նվեր հատկացնել կրթօջախին։ Այս տարի պետական որոշմամբ ուսուցչի տոնը տոնեցինք հոկտեմբերի 27-ին եւ այդ տոնի արդիվ մրցանակաբաշխություն եղավ ուսուցչի ազգային կոչում անվանակարգով, որը տրվեց 11 ուսուցիչների, որոնց թվում նաեւ մեր սիրելի Էլմիրային, մեր դպրոցի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Էլմիրա Քսպոյանին։ Եվ անակնկալ էր, կարելի էր ասել, բայց մենք այնքան հպարտ ենք մեր ուսուցչուհու համար, որովհետև նա արժանի մանկավարժ էր և կարողացավ ըստ արժանգույն գնահատվել։ Նրան բոլորս գիտենք, որ 11 ուսուցիչներին էր տվել են 10,000-ական լարի և մեդալ։ Եվ այդ 10,000 լարին Էլմիրան որոշեց ծախսել նաև դպրոցի բարօրության համար։ Եվ նա գնել է այս հեռուստացույցը, որը բավականին թանկարժեք է, ու նվիրաբերել մեր դպրոցին։ Ընկեր Էլմիրան ասում է, եթե դպրոցը եղավ, դպրոցին կարիքներ ունեցավ դպրոցը, ապա ես միշտ պատրաստ եմ նյութականով օգնել, մնացածներ ծախսել մեր դպրոցի համար։ Մենք չենք կասկածում, ընկեր Էլմիրա, և շատ հպարտ ենք, որ հայոց լեզվի ուսուցչուհին դարձել, արժանացել է այդ պարգևին։ Շնորհավորում ենք և ցանկանում հետագա բարձունքներ։